Աշտարակի ամենքային ոստիկանները ստացել էին տեղեկություն, որ Բազմաղբյուր գյուղի 63-ամյա մի բնակիչ զբաղվում է ապոյնի ձեռնարկատիրությամբ, ձեռք է բերում և իրացնում լիցենզավորման ենթակա ծխախոտի խմբականակ։ Տեղեկությունը ճշտելու ընթացքում պարզվեց, որ նա առանց ակսիզի ծխախոտը վերցնում է դստեր ամուսնուց Աշտարակ քաղաքի 41-ամյա բնակչից։ Մարտի 20-ի առավոտյան րոպեների տարբերությամբ աներն ու Փեսան ձերբակալվեցին և տեղափոխվեցին ոստիկանության Աշտարակի բաժին։ Փեսան ընդունեց, որ ինքն է աներօր չտվել ծխախոտը։ Նա հայտնեց, որ անցած տարվանից սկսած Մեղրի Սատան մոտակայքում անծանոթ անձանցից ինքը պարբերաբար բլոկը 2200-ից 3000 դրամով գնել է ծխախոտ և վերավաճառել 3-ից 4000 դրամով։ Ըստ նրա, աներոջ վերջին անգամ 3 օր առաջ տվել էր 80 բլոկ ծխախոտ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում մարտի 22-ին կատարված զննությունների ընթացքում աները ներկայացրել է 70, իսկ Փեսան 3 բլոկ անաքսից ծխախոտ։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։